Եթե Աստված քեզ հետ խոսել ա, որ քո բժշկությունը պետք ա դեղերով լինի, Աստված օրհնի, դու լսի Տիրոջը, լսի քո բժիշկներին եւ ընդունիր քո դեղորայքները։ Բայց միևնույն ժամանակ ուզում եմ քեզ ասեմ, սխալ ա, երբ որ մարդն ասում ա, Աստված ինձ ասել ա, որ ինքը գերբնական ինձ բժշկել ա, բայց հով ջան, կլինի դեղերը խմեմ։ Կամ Աստծուն լսել ես, կամ չես լսել, մի բան չի բռնում։ Եթե Աստված ասում ա դեղերը խմի, ուրեմն լսի քո բժիշկներին, խելոք դեղերը խմի։ Եթե Աստված ասում ա դեղերը մի խմի, ուրեմն լսի Աստծուն ու դեղերը մի խմի։ Ուստեղ ես կխնդրեմ դու նորից հիմնավորված լինես, այնպես չի որ հետո գնանք ասենք, գիտես, հովը արգելել ա դեղերը խմել։ Չէ, ես չեմ արգելում կամ թույլ տալիս, ես ասում եմ արա այն ինչ որ Աստված ա ասում։ Որովհետև շատ հաճախ աշխարհը վերցնում ա ու թյուրիմացության ա վերածում, հա, խառնաշփոթության ա վերածում, ասում ա, այն եկեղեցին գնաց, հավատաց, մեռավ, որտեվ չէին թողում որ դեղ խմեր, չկա տենց բան։ Երբեք եկեղեցին չի ասում դեղ մի խմի, եկեղեցին ասում ա Աստված ամենաիմաստունն ա ու Աստված գիտի թե որ ճանապարհով քեզ կբուժի, ու Աստված գիտի թե դու որ ճանապարհով կարող ես քո բժշկությունն ընդունել։ Ես